Ինչ տարիք ունի, ինչ դիպվածով չես կարող իմանալ։ Այդպես էլ մի օր սեր կոչված դիպվածը հանդիպեց ինձ և դեռ պատանի էի, իմ ասկականուհու, դեռատի գեղեցկուհու, Շուշանիկ Մատակյան անունով։ Ավետիք, վերադարձել ես, երբ եկար։ Ես վերելավ օքի առած, զարկի սրտիս նորերի, սիրտս խնդաց, կործքս տնդաց, և լարերը խզվեցին, սիրտս խնդաց, կործքս տնդաց, և լարերը խզվեցին։ Ոստանյանների տանը պատահեցա ու Շուշանի, ողջունեցի նստեցա մոտը, նա ասեղնագործությամբ էր պարապում, մեր քաղաքի բոլոր աղջիկներից ավելի սա է ինձ գրավում, շապասանց գեղեցիկ է, սև ու կրոր աչքեր, վարվռուն ու խելոք հայացք, վարդագույն շրթունք, որոշայն այո սա մի հրեշտակ է մի գետնական ոգի, մի մագնիս, որ քաշում է դեպի իրեն իմ սիրտն ու հոգին։ Ես ու նա երկար խոսեցինք, մաքուր հայերեն էր խոսում։ Միայն սիրո արմանած, սրտիս անհուն խորքերում, ու բար սիրո երգը շողած, կյանքիս ամեն ծակերում, ու բար սիրո երգը շողած, կյանքիս ամեն ծակերում։ Նա խորամանկ փորձող է, չնաշխարհիկ Շուշան, դու գերեցիր ինձ, ես որքան դյուրաթեք, շուտ խաբվող և ընկճվող եմ բուսական սրտի առաջ, ահա իմ բնավորության մի թույլ կողմն է, նա ինձ գերեց, իմ սիրտը շատ ընդարձակ տարածություն է, մեծ երկինք, մեծ երկիր, սիրտս մեծ է նորանից, բոլորն էլ կարող են նրա սիրաբողբոչ խորշերում ապաստան գտնել, դու էլ սիրելի Շուշիկ, գրավիր նրա կենդանը, սիրո առաջին գործանքը քնարական անիք տվեց, ու գրեցի Շուշիկի պատկերով ողողված մեկը մյուսից գեղեցիկ բանաստեղծություններ։ Դու մի սիրիր մաչի, այն տխուր են ու խավար, սիրիր երկնի հուրաստղերը, այն նոչերը վաղում են, դու մի սիրիր իմ մազերը, այն անշուք են ու մորակ, սիրիր գարնան պեղճարևի կողտրի գամբուրն ոսկեցար, թե որ կուզես սիրել սիրտը, որ աշխարհով լիք լինի, թող ծով ցամաք, թող երկինք, Շուշան աղջիկ, դու գերին եմ, կար ու կապված անշղթան, սիրտս վարվավ սիրուտ պոցը, պապար, ծարավ երվեցա, Շուշիկն է, մանկության տարիներին որպես ազգականներ ավետիքի հետ հաճախ եք հանդիպում, եղել եք տարեկցներ, մայրս թագուհի, Ալբաստ խանումի քրոջ աղջիկն էր, մորս խոսքը մեզ համար օրենք էր, ամուսնացրել էր վաղ հասակում, ուսումը կիսարկել, հեռու էր իր գրականությունից, ողջ ուշադրությունը տան վրա էր ընտանիքի, շրջապատի, հարևանների, թե ով ինչ ասած կամ ինչ կա։
սպան մնա սիրով ու նվաղած Եվ գիշերով ցանկը փակված Սրտիս վրա առանց մնա գրքոտ մեր քամոյը Այսպես մնա չհագեցած կյանքիս վրա ձեռքը սեղմած գիսախռով աննագործան Ես անխռով ինքն իշխան Այդպես մնա բար մի ասավ Վրշտի ծնծան աշկիս վրա Հույսի գրբում ու գիշերվա Մինչև դրսում լույսեր վարվեն Իմ սեր, իմ սեր Ավետիք, սիրել եմ ուզում, տանջվել եմ ուզում Վրդոմունքի դառը ժամին մուրճն է գործում իմ սրտում Նա փորում է սրտումս նորվել, ես նրա ձայնն եմ լսում Նա թակում է կամաց սրտիս միջի վերքերին Սրտիս մեջը շատ հարնում է արձագանքը տխրել Ասնիոթս ջեր բոլոր է Շուշանիկն էլ 16 Իարկե շատ էինք երիտասարդ և ռոմանտիկ Առաջին սիրո լավագույն ժամանակն էր Եվ եղել են եղանական պահեր և անուշներ նստացվել են իրական պատկերում Սիրուց ամենատակ ժամանակ ես ապրում էի Ոչ, ես շնչում էի կյանքի հրդեհով Աշխույժ հոսանքով շարժում, ես այգում էի Ես կյանքը շատ եմ սիրում Նազան աղջի Շուշան Տես, մութն ընկավ, հողն ընկավ Ծոցնալով աստղեն ելան, կունն աչերիս ծած իջան Նշում ծաղ, սիրու եվ Թող գիրք մտնի քունը Ախսով սարում, յարի գրկում, լրի քունն ինջանուս Ակամին հաշան պաշրի դետ խաղում և անձվերն է կարժան, որ կենս է մաղում Երբ սիրում ես Դարելն էր, որ թապնցում է շիստակ և զեպյուրն է շորող է շրջում մեղմ Երբ սիրում ես Դա և այս է և այն անսկիզն անդերջ և հասարում Ցվում եմ մեջ և խրում եմ ուշերը Երբ սիրում ես ինձ Դա քո ճիճն եմ առող մեր սիրոն կողմում Որ տալիս է ինձ նոր աչքերիս մջոցում Կնշանքի արձում Իսկ նա զվարճանում է, իմ տանջանքներով նա զվարճանում է։ Ով է հագած լուսնի շողեր շքեղ կանգնում աղջիս, սեր մագերին
ականջիս։ Ով է ծագող լույսերի հետ ծաղիկները համբուրում, երազի պես ցնդում անհետ մշուշայի Նովաբեն է։ Սիրտս անհանգիստ է, Շուշիկից կեշուվեր չստանա։ Ավետիք սիրելի եղբայրս, Բարոն Միրաքյանի և Շուշանիկի հարսանիքը շատ շքեղ էր, այև արգադի էր։ Ոտով գնացին բենկալյան կրակներով, ռակետներով և Շուշանիկը շատ լավ էր հագնված։ Միրաքյանը շատ մարդ էր կանչել, թե վաճառական դասակարգի, թե ուսուցչական, դրանց թամադեն կլինի Մարգարտեր Սարգսյանցը։ Շուշանիկը քեզի համար հարցուց, թե ավետիքը… Ավետիքը ինչ է, որտեղ ես։ Ես էլ ասացի բենա է, հետո պետք է գնա Գերմանիա կարդալու, շատ ուրախացավ։ Հարսանիքին գնացել ենք ես ու բոլորի Սահակյանները, ես կարոտ, քո քույր Կինովավեզ Հայֆյանց։ Մենակ ինչ չես գերել Շուշի։ Սակայն սիրտս շատ անդոր զգաց։ Զգում եմ, որ սրտիս կրակը նյութ չստանալով հանգչում է։ Ինչ ուզում է լինի, ես երես հանցում եմ բախտի, կյանքի կոմբինացիայի։ Թող նշբախտաբար կամ բարեբախտաբար հանգչի կամ նորից բռնեկվի սերս։ Սիրո դեբյուտս անհաջողացավ։ Կարճատևացավ։ Որքան փառավորանցյալի և որքան տխուր հիշողություն։ Ես լավ գիտեմ, որ մարդկանց անտարբերությունը անուն է։ Կանչվիր, տառապիր, նրանց ինչ գրիր։ Թղթերի վրա սիրտը հայտարանիր, կկարդան սառնությամբ կնայեն, կմոռանան այնպես, ինչպես քո շիրիմը։ Ահա թվում է նորից ես մոռացել եմ քեզ բոլորով, և հիշատակ թե ահա արտանում իբրև մի երազ անցած օրեր, և զգացմունքի անուշ բեկորներ կիսաքուն կյանքից նանի քնչելով գցում են ինձի անցյալի աշխարհ հուշերի գիրքն ինձ օրորելով, բայց ուր էլ չկա դառնալի ներկա, ամեն ինչ երազ հույս է թարամ, ծաղիկն է աշտան սուրբ կամուն ծեծված, և ինչու է ուր դաշտում։ 1895 թվի հունիսի վերջերին Այրենի Ալեքսանդրապոլում էի, հարազատների ու ընկերների շրջապատում, բոլորը կային, մենակ Շուշիկը չկար, սակայն նորից էի փոթորել, խռոված էր Կոստանյանների ընտանիքի ու Շուշիկի մոր, թագուհու օգու անդորը, իմ սիրո թրթիրը նոր անուն ուներ, Աննա Մատակյան, ճակատագրի եկնանքով նա Շուշիկի քույրն էր, դու ջինջ և հեզվի թիթեռ ես, և նուրբ և սուրբ թևերով, սիրտդ վճի թրվռում ես, գեշ, գաշ մարդկանց վրայով, դու որ մաքուր մի թիթեռ ես, Ախմեդ կյանքի ճահճի մեջ, Շուշի, ատելի Շուշի, սիրելի Շուշի, ուրիշ կերպ ես չէի կարող վարվել, ես պիտի քեզ անպատվեի, վայր գցեի, որ կարողանայի ազատվել այդ հրեշային սիրուց կամ սպանեի ինձ, սպանել չկարողացա, որովհետև բնությունը իմ հետ շատ է կյանքի ուժ ու սեր դրել, բայց հայո և կարողացա, իհարկե ավելի լավ էր մեռնեի, քան հասնեի այն օրին, որին դարեր պաշտած սերս ֆր փապաղցեի, ոտած տակ տայի, բայց այս բոլորի մեղավորը դու ես,
Աղաչում եմ քեզ։ Ես էլ կվարդեմ քեզ հետ այդպես։ Ու ինձ համար ներար։ Ներար։ Արտասվելով համբուրում եմ քո գերեզմանը և ճամփանքնում նոր աստվածներ։ Նամակ ունեմ անիքից։ Աստված է վկա, որ էլ չեմ գրելու։ Կասեմ, կարտահայտեմ ան ինչ կա սրտիս մեջ ու կբաժանեմ։ Ով եմ ես։ Ես վեհապար սարերի արծիվ եմ։ Ես կայծակ եմ մռայլ ամպերի մեջ։ Ես առյուծ եմ անապատի մեջ ու փոթորիկ ծովերի վրա։ Իմ հոգին տիեզերքի չափ մեծ ամբողջապես բանաստեղծություն է։ Ես բանաստեղծ եմ։ Ժամանակի ու ժողովրդի հոգուտերը ես եմ։ Ամեն ինչ կմեռնի, հարստություն, գանձ ու գահ, բայց ես անմահ եմ։ Ու որքան էլ իմ պայմանները ծանր լինեն, ես գրանիտի պես կմնամ ու ցույց կտամ իմ մարգարեական բանաստեղծական անմահ հոգին։ Արևի պես կայվիմ ու լույս կտամ, ջերմություն կտամ։ Ես հավատում եմ իմ ուժերին, և ամբողջ հայ ժողովուրդը հավատում է ինձ։ Ես իմ բարձունքից իջել եմ քու մոտ։ Ես հետ համեստորեն ընկեր եմ դառել։ Համբերում եմ քու երեխայական մտքերին, պատասխանում եմ քու հարցերին, բայց դու այնպես ես վարվում ինձ հետ կարծես մի հասարակ մարդ լինեմ, մի ուսանող լինեմ, որոնց հազարի կյանքը մի օրը չարժե։ Ձեր տունը պիտի լինի իմ կորստյան պատճառը։ Ոչ, ավետիքը չպիտի մեռնի։ Նրա կյանքը նպատակ ունի, նրա ամեն մի օրը մի ամբողջ կյանք է և բովանդակություն, և թող տանջվի նա ու տարապի վերջը կհաղթանակի, դու չես կարող հասնել ավետիքին, չես արժան նրա սիրուն, նա քեզ համար կյանք էր զոհում, իսկ դու ով ես խոդում, չկա ավետիքը, նա վեհապար սարերի արծիվ է, նա կայծակ է մռայլ ամպերի մեջ, ահա նա ազատ է հիմա ինչպես ալիքը ծովում, բարձր է նա ինչպես Հիմալայի լեռնագագաթը, նրա ճանապարհը սխալմամբ եկավ քեզ մոտ, նա սխալմամբ բախեց քո դուռը, քո սիրտը, շատ լացեց և տառապեց, բայց չմեռավ, ահա նա թռնում է հոգու և մտքի և գեղեցկության և ստեղծագործության և աստվածության ադամանդային երկնահուտ լեռնագագաթները, դու մեռար նրա համար, արդյոք ինչպես պիտի հարություն առնես, արդյոք կարող ես հարություն առնել, արդյոք ուզում եք, որ դու հարություն Երբ սերն է մեռնում, Վենետիկն է դխրում, երբ իրար չենք սիրում, նոր բարեր եք մտնում, թախիծն է մեզ սիրում, մենք ուզում ենք հացել, բայց իզուր է իզուր, մահակույրներն է լռում, Վենետիկն է դխրել, և անում լռություն, լավների հետ գծել, մենք սրտից համար, նավերին ենք նայում, որ սիրող զույգերի լեզվիքն են ապրում։ Օտարության մեջ է, մուզիկ եմ լսում թափարելով մենակ, նխրություն է ծավալում հոգուս մեջ և աշխարում, սերը զարդում է սրտիս մեջ, վերքս բացվում է նորից, իմ վերքս, ինչքան բախտավոր կարող է լինելու չեղա, ով շուչիկ ինչ արին ինձ հետ,
որ այսքան տարիներ հետո դեռ բախում եմ այնպես։ Ախ տխուր լճակն այս երեկո, երբ դու սերտ չեմ մեկնում, իսկ դու ձեռք ես փնտրում, ուզում ենք մոռանալ, լուսնի լույսին ենք հոմ, այն բաները, որ իրար չենք ասում, մնանք կարող լինել, մեր սիրո բականեր, առաջանքի կամուջ, մնանք կարող երազներ, Վենեդիկն է տխրում, երբ սերն է մեռնում, Վենեդիկն է տխրում, երբ իրար չենք սիրում։ Ես հետ միայն Ամմա, Անգերով կյանքի վեր մոկրոցելիս, ախ սահում անցած ես սիրելիս, որ գնալի ճանապարհով, մերներ սիրելով, շուրջ բոլորն ինձ հալածում է, Բայց նրանք երգում մերներ սիրելով, խավարին խանդել հոշան իմ կամքով, հատոսես իմ կյանքի բնով, Վերջին երբեք որ բոլորն ապրեն իրենց հոգսերով, չար ունենք մարդիկ կերիք որ լինեն, սիրան իրենց մեղքերին, մերներ սիրելով, Եթե չի կարող մեզ ապրել, պետք է կյանքի այդ էջերը թափել, սերը բայց հանկարծ չայրել, սիրելով մեռնել, կեցած փոքր բարդորներ հեռանալ, Տանտված սիրուց հաղթող նստար, քարտերը բոլոր խառնել, սիրելով մեռնել, սիրելով մեռնել, որպեսզի ոչինչ ինձ հետ չտանեն, որոնց
Արոնյանի անվանումը ունեցել պետական թատրոնի դերասաններ Սիփան Զաբորյան, Ալեն Հակոբյան, Մարիսա Զուզաննա Վերսոպյան, Անդան Սարոյան։ Շնորհակալ ենք այսօր մեզ հետ կիսելու այս գեղեցիկ օրը։ Lecce, bravo. Շնորհակալ եմ։ Sunt puțin de care.